Emmenez-moi au bout de la terre, emmenez-moi au pays de merveille. Il me semble que la misère serait moins pénible au soleil. Ազնավուրը չէր սիրում, երբ իրեն կենթանի լեգենդ էին անվանում։ Հարցազրույցներից մեկի ժամանակ աշխարհահռչակ շանսոնյեն ասել էր. «Ես կյանքում մենակ եմ, բոլորովին մենակ, չափազանց մենակ»։ La bohème, ça voulait dire tu es jolie, oui jolie. La bohème, la bohème. Երկար տարիներ տքնելուց հետո ես եկա այն եզրակացության, որ կյանքում ոչնչի չեմ կարող հասնել ու հանկարծ մի օր նույն հասարակության առջև նույն երգերով, նույն կոստյումով փայլուն հաջողության հասա, այն էլ այնտեղ, որտեղ մի օր առաջ ինձ սուլել էին։ Այսքանից հետո ինչպես կարելի անհանգիստ չլիներ։ She may be the beauty or the beast, maybe the famine or the feast, may turn each day to heaven or a hell. Կյանքը չափազանց սիրող, մահին հումորով վերաբերվող Ազնավուրը ասում էր. կնոջ հետ որոշել են հատել 100-ը, չնայած տոներ նշել առանձնապես չէր սիրում, բայց հարյուրյանակի մեծ համերգի ծրագրերի մասին այդուհանդերձ խոսել էր։ Զանգեց ինձ ու ասաց, թե Միշել, չես մոռացել չէ, որ 100-ամյակից երեկոն պիտի վարես։ Նա մեծ համերգ էր պլանավորել։ Հարցրի, թե բեմը լինի Էյֆելյան աշտարակի մոտ, պատասխանեց, չէ, այդպես անկապ կլինի։ Ստադ դե Ֆրանսում նորից չէ։ Ասաց համերգը կլինի պայմանով, որ բեմը տեղակայվի այնպես, որ հաղթանակի կամարը մեջքիս հետևից երևա։ Երբեք չհանձնվող եւ չափազանց հումորով էր Ազնավուրը, մահից օրեր առաջ հաղորդումներից մեկի ժամանակ պատմում էր բեմում հենակով ապարելու մասին ու շեշտում, չի պատրաստվում իր թաղմանը մասնակցել, հույսեր չկապեն իր հետ։ Նախընտրում է բելգիական գարեջուրն ու Վուդի Ալենի ֆիլմերը։ Հանձնվել բառը չկա ձեր բառապաշարում, քննարկման ենթակա չէ։ Ոչ։ Նույնիսկ այն դեպքում, երբ ձեր կինն ասում է, կանգ առնելու տարիքն է արդեն։ Ահա, ասացի, թե հեռացակ մեռնեմ, պատասխանեց, չէ, շարունակիր։ Ես չեմ կարող չապրել, ես բեմի վրա եմ ապրում, եւ դա երևում է։ C'est un grand coup de chapeau à Charles Aznavour. À 18 ans, j'ai quitté ma province. Ֆրանսահայ տաղանդավոր կոմպոզիտորը արտասովոր գրական շնորհ ուներ։ Նա 3 ինքնակենսագրական գրքերի հեղինակ է։ Ես արել եմ նույն բանը, ինչ անում են մարդիկ, որոնք աշխատում են ողջ կյանքում հանուն մի տնակի, փոքրիկ պարտեզի եւ մի համերաշխ ընտանիքի։ Ես այլևս ոչնչի կարիք չունեի, մինչև անգամ իմ երազած մեքենան նոր չէր։ Հիմա ես ունեմ տուն, ունեմ 2 մեքենա, բայց ես մենակ եմ։ Ես չունեմ ամենակարևորը, իմ երկրորդ եսը, որին սիրեի, որին ես կարողանայի ասել. ես շատ եմ զգում քո կարիքը, ես ուզում եմ քեզ պատմել ամեն ինչ։ Շարլ Ազնավուրը կյանքից հեռացավ 18 թվականի հոկտեմբերի 1-ին 94 տարեկանում, մահվան պատճառը թոքերի այտուցներ։ Dans les cafés voisins, nous étions quelques-uns qui attendions la gloire. Որը կլինի ձեր վերջին խոսքը։ Je reviendrai. Ես կվերադառնամ։